Ես երբ որ ծառայում եմ, մորս մի նամակ էի գրում, ասում էի հպարտացի, որ տղա ունես, առողջ է ու ծառայում է Արցախում։ Էդի իմ համար ամենամեծ խորհուրդն էր, ասում եմ երբեք չնեղվես, որովհետև 97 թվականին դեռ բանակը այդքան շատ ձևավորված չէր, բայց ինձ համար հպարտություն է եղել ծառայել, զինվոր ծառայել Արցախում, ու այդ խոսքով եմ ես իմ մորս միշտ մխիթարել։ Ամեն մեկդ հզորեք ձեր լավ տեսակով, մի մասին ճանաչում եմ անձնապես, միշտ բարձր պահեք ձեր հայի պատիվը, հայ զինվորի պատիվը, մեր համայնքի պատիվը, ու միշտ հիշեք, որ այն 18 տարի ձեր ծնողները ինչ ձեզ համար արել են, եկել է պահը, որ դուք իրենց վերադարձնեք շնորհակալությունը, ձեր ուշիմ ծառայությամբ, ձեր լավ ծառայությամբ, ու կարողանաք, այո, որ ձեր ծնողները, որ հենց ծնվել եք, ասեն տղայա ծնվել, այդ միշտ այդ հպարտությամբ ձեր լավ ճանապարհով դա ունենան, այդ գաղափարը իրաց մեջ կրեն։ Թող բարի ծառայություն լինի ձեզ, չեն կարող չգանք, որտեղ դուք մերն եք, մենք էլ ձեր եկեղեցին միշտ իր զինվորի համար աղոթքը բարձրացրել է, հիմա էլ պիտի բացառություն չլինի, խնդրում եմ միասին հայր մեր աղոթքը բարձրացնենք առ Աստված, որ Աստծո օրհնությամբ, ոնց որ հիմա մեր ժպիտները մեր դեպի ձեզ ուղարկում ենք ծառայության, այնպես էլ մեր գրկերը բաց ընդունենք ձեզ, իբրև հայ, քաջ, տղա իր պարտականությունը իր ազգին կատարած։